Չասենք հանդիպենք մեր վարչապետին։ Արա ձեր շնորհակալություն։ Լավ է, կարող եք վարչապետ։ Հա, բարո վարչապետ։ Մենք ուզում ենք, ասենք որ մենք ձեր հետ ենք։ Մենք ուզում ենք ձեր հետ։ Մենք ուրախ ենք, որ ուժեղ ենք, պարոն վարչապետ, բայց մի երկու հարցեր կարևոր են։ Հյուվապետի հետ կաննա։ Շուրջ գյուղից այս հավաքվածներ այն մարդկանց, որ ցած ասում են 37 կիլոմետր ոտքով մենք ենք քայլում, ես բոլորը։ Հիմա ու են հյուվապետը, ցած մի օր իշու մեկ մոդիկացիա ու ասացի, որ դնապետ հյուվապետը երեխեքի վրա որ ինչ-որ գործակցել բան իշեցի։ Որն վարչապետ, իրանուն ազգանունը տանք, ձեր ժամանակը չկա, ձեր ժամանակը չկա, ասեք 20։ Հաջորդ, երկուն երկու նախադասի, եթե կարելի է տալ։ Որից մեկը է սա։ Վարեզես։ Էսա իրան։ Ջորջ, մի հատ եկեք սեփական։ Ինչ եք ուզում, ինչ խնդիր եք ուզում։ Հյուրապետ, մենք հաճորդա չենք կարող անել։ Ընտրող կա ձեր գյուղում։ Ընտրողի կա։ Իրոպե, իրոպե, քանի ընտրող։ 3000-ից ավել։ 3000-ից ավել։ Ինչ եք անում։ Եթե մտածում եք, որ գյուղի ընտրողների մեծամասնությունը իր հրաժարական ուզում է, չէ, ես կոնկրետ Ռուսաստանի քաղաքացի եմ, Իրանցից դադարյուն ընկած, այն վաղ 94 թվին ախպերը 30,000 դոլար նեկա մի շաբաթ պարտով կներ եմ։ Պարոն վարչապետ, մենք ուզում ենք իր հրաժարականս ամբողջ գյուղը, հեղափոխությունը, մենք չենք ազգում հեղափոխությունը։ Ամբողջ գյուղը դալան։ Քանի ընտրող կա։ Գյուղի ընտրողներ մեծամասնություն ուզում է իր հրաժարականը։ 2700 ընտրող տեղում կա։ 2700 ուզում է մեծամասնություն։ Հա, մենք սես թղթի վրա ստորագրահավաք արեք, անլազնանք։ Օրեն ենք մարջատարել, քանի օքու ստորագրահավաք։ Բայց մեզ ասել են պեջ, մեզ ասել են պեջ, մի շարունակեք։ Մի շարունակեք։ Հրաժարականը տվացել են, էլ մի շարունակեք։ Եթե գործերը տված են։ Չէ, մի րոպե, եթե ուզում եք հարց առաջ քաշել, ասենք գյուղի ընտրողների կարծիքն է կարևորը, թե ոչ վարչապետի կարծիքն է կարևորը, ոչ նախարարը, ոչ մարզպետի։ Դուք գյուղի ժողովրդի կարծիք հարտայեցեք, բայց պայման կա։ Պետք է ոչ մի պնդում չլինի, թե ինչ որ հարկադրանք ա եղել, ինչ որ չգիտեմ, փող ա եղել, ինչ որ այլ բաներ ա եղել։ Մարդիկ կամավոր անուն ազգանու հասցե անձնագրի համար ստորագրություն, որ ընտրանքային կարգով էլ որ հարցնեն մարդկանց, ասեն ստորագրել եք, իրանքի ասեն հաստատեն, ասեն հաստորը։ Ընտրությունները բայց իրանց քրեացին արարմունքներով, քրեացին արարմունքներով դատախազությունն ասա։ Դիմել է։ Չի կարա չզբաղվի։ Չի կարա չզբաղվի։ Ասում եմ, չի կարա չզբաղվի։ 4 ամիս, որովհետև հիմա 4 ամիս առաջ է ինքը հրաժարականը գրել։ Գրել է, տվել է ինքը հրաժարականը։ Չի են, միրոպ է, էլի։ Պարոն վարչապետ, մենք ստորագրան հավաքում։ Ես ասեցի, գյուղում ինչքան ընտրող կա։ 2500 2500 1000 1800 մեծամասնության ստորագրությունը հավաքեք, մեծամասնության ստորա անազգանուն հասցե անձնագրի համար ստորագրություն եւ ուղարկեք կառավարությանը։ Իսկ կապչունի հեղափոխությունը, պարոն Փաշին, ախր մենք այդ ազատության օդը առել ենք արդեն, ուզում ենք այդ երկրում ազատ ապրել։ Եթե համայնքի ընտրողների մեծամասնությունը չի ուզում, որ հրաժարվի, ուզեմ, ոչ չեմ ուզում, 200 հոգի մարդում, 30 չէ, չէ, մի րոպե, չէ, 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 մի րոպե, սա չենք մաշխարհ, մի րոպե, շխոր չենք սարքի, շատ հստակ ասում եմ, հանցանքի հետ կապած դատախազ իրավապահ մարմիններն են զբաղվում ընտրովի պաշտոնյայի հարցով, իրան ընտրողներն են զբաղվում։ Հեսա։ Ժողովրդյան, ես ասեմ, դուք ասեք, ես ասեմ զբաղվում ենք, դուք ասեք, դուք չեն զբաղվում։ Ուղղակի խնդիրը նա է, սա արշալուս գրողն է։ Մենք այդ ամբողջից մաքրվենք, մենք ձեր հետ ենք։ Իսկ որ եղբայր, ասում եմ, գործում ենք, իր հետ ենք գործում։ Մարդիկ մի մեջ շատ։ Շատ լավ, հասկանում եմ, գոյություն ունի համայնք։ Համայնք ունի ընտրողներ, գնացեք համայնքի ընտրողների, ասում եմ, թող ստորագրեն, մարդիկ իրենց կամքը թող արտահայտեն, եղբայր, սխալ բան եմ ասում։ Մինչև 600 չէ, 2700 ընտրող ունեն։ 70-ը ոչ թող։ Մենք 600-ը հավաքեցինք, պարոն ժողովուրդ ջան, կներեք, այդ որ ասում եք հեղափոխությունը չի զգացվում ստեղ, հեղափոխությունը ես չեմ անում, հեղափոխությունը ժողովուրդն է անում։
Ես չեմ կարա ձեր գյուղում կամ ձեր փողային հեղափոխությանը։ Եթե ժողովրդի մեծամասնությունը կամ քարտայտի, ես ամեն ինչով կաջակցեմ։ Մեծամասնությունը կամ քարտայտի, ես չեմ կարա, որովհետև ընտրովի մարմինը ունի իր լիազորությունները, ունի իր ընտրողը, այդ չի կարա քմաջի խորը, հասկանում եք։ Քրական գործերն էլ կքննվի գործերը։ Հիմա որ ասում ենք ընթացք չունի, մեր բոլոր քնչական մարմիններ այնքան ծարաբեռնված են, ամեն քննիչի վարույթում 20-30 քրեական գործ կա, չեն հասցնում քննեն։ Կքննեն, ա ոչ մեկ ոչ մի պատասխանատվություն չի խուսափի։ Մնացած հարցն էլ տենց։ Պարոն վարչապետ, կարող ես գյուղում արտպետը խոստացել էր, որ ամսի 2-ին իրան եղբայր, ես հիմա դուք ինչ որ պատմեք, մարսմետը չի կարա գյուղապետ ինք հրաժարականը գրել ներկայացրել պարոն բարոն։ Ինչ որ ասեք, իմ ասելիքը դրանից չի փոխվի։ Դուք հարց եք տալիս, ես ձեր հարցին պատասխանում եմ։ Նույն հարցը տակ, նույն պատասխանը։ Չի կարա ներծնի միտինգներ ամեն ինչ։ Մեզի գնացին, մարզպետան ասաց ինք հրաժարականը փակ տելևիզորով այդ տարին ընդվել է ամսի 14-ին, հիմա եկել է 2 ամիս անցել է, հիմա այդ գործը հասկացել ենք։ Հարցը տվել եք, պատասխանը ստացել եք։ Կարելի է ես գնամ արմավի։ Շնորհակալություն ճանաչեցի։ Դուխով գործին ընդհատվել, դուխով մենք մաքրվենք այդ Աբժոու Տանցակիսյան։Ես գնուկ եմ հաստատում, որ տրվել է, եղբայր, այդ հարցերը ես չեմ կարող ոչի վրա որոշել, որ դու զին հաշմանդամ։ Որ դու ոչին չորոշես, այլ ոչի վրա տեղ ունես։ Քույր տվեք, մարդիկ սպասում են։ Բարի ճանապարհ, աստված քո հետ։